incas, pardavorunem, vesne maistabruce im hovanarutsantak. Գլխավոր շտաբի պետի տեղակալը դպրոց իր հովանուտակ վերցրեց անվանը կոչությունից անմիջապես հետո։ Երևանի համար 147 դպրոցն անվանը կոչվեց ապրիլյան պատերազմի հերոս Ռոբերտ Աբաջյանի անունով։ Շարունակել այս գործը անունին երիտասարդ եղբորս։ Ռոբերտ Աբաջյանը հենց այս դպրոցում է սովորել։ Տարեկան դասարանների դասվարը Ռոբերտին հիշում է որպես աշխույժ ու սրամիտ աշակերտի։ Խոսում եմ կապույտ աչքերն են գալիս աչքիս առաջ։ Ամեն անգամ, երբ որ ուշանում էր խոսում ենք, ասում էր Ռոբերտ ջան, լավ, ես երևի տատիկի հետ զրուցեմ, որ դու չուշանաս դասից, ասեց չէ, դիկին Մոսյան, դու ուշ մտեք դասարան, ապշել էի։ Ռոբերտի տատիկն էլ նույն դպրոցում ուսուցչուհի է, ասում է թորը զոհվեց և իր մահով դասերակես մի ամբողջ սերունդ, հիմա էլ Ռոբերտի պատգամն է փոխանցում աշակերտներին։ Արժանի լինեն իրենի այն անունին, որ գրում է արդեն դպրոցը, ու իրենք կլինեն, որտև երեխաները ուրիշ ձևի ընկալեցին այս մեր զինվորների հերոսությունը։ Դպրոցն անվանը կոչելու որոշումն ավականին ընդունել է միաձայն։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանի խոսքով բոլորի պարտքն է անմահաստել ապրիլին Հայրենիքի համար զոհված զինվորների հիշատակը։ Սա նաև ոգեշնչող է, նաև սա հայրենասիրություն է, երբ որ դպրոցները անվանակոչվում են, այն երեխաները, որոնք հաճախելու են դպրոց, իմանալու են, թե այս դպրոցում ինչ հերոսներ են սովորել։ Ռազմագիտության դասարանը նույնպես կկրի Ռոբերտ Աբաջյանի անունը։ Ավանասյան Ալբերտ Գալստյան, ժամը 3:00-ական։